Սերը երբեք չի մոռանում հեռուստասերիալում Ռուբենը որոշում է օգնել Սերային ու Սեմին եւ ասում է որ ինքը պատրաստ է գնալ ոստիկանություն եւ կեղծ ցուցմունք տալ։ Սեմը իհարկե շատ է ուրախանում եւ միանգամից գալիս է Սերայի մոտ նրան հայտնելու այդ լավ լուրը։ Նա ասում է որ քիչ մնաց, շուտով ամեն բան կավարտվի ու բոլորը կվերադառնան իրենց հին կյանքին։ Սեդան ակնհայտորեն այդքան էլ ուրախ չէ, որ Սեմին հաջողվեց վերջնական իրեն օգնել, ու շուտով Սաթիկի սպանության գործով ինքը այլևս կասկածյալ չի լինի։ Սեմը նկատի ունի, որ երբ Սեդայի վրայից հանեն կասկածները, ապա այլևս կարիք չի լինի, որ մեկ հարկի տակ ապրեն։ Սեդան կգնա իր ճանապարով, իսկ Սեմը իր։ Սեդան էլ պատասխանում է, որ ինչպես թե ավարտվում է ամեն բան, այդպիսով հերթական անգամ Սեմին ակնարկելով, որ ինքը անտարբեր չէ նրա հանդեպ։ Սեմը չի հավատում իր աչքերին ու ականջներին, որ Սեդան չի ցանկանում հեռանալ այդ տանից։ Իսկ իրականում, ինչպես տեսնում ենք, այս սերիալի անվանումը եւ սցենարը իրար հետ կարծես կապ չունեն։ Փաստացի Սեդան սիրում է Սեմին ու մոռացել է Արեգին, եւ ստացվում է ինչ, որ Սերը շատ լավ էլ մոռացել է։ Իսկ Գագիկը վերջապես բացում է ստերի կծիկը, որը ստեղծել էր Սաթիկը, իսկ հիմա շարունակում է Ռուզանը։ Գագիկը նրա մոտ հայտնաբերում է Վարդանի անձնագիրը եւ հասկանում, որ Ռուզանը ամեն բան գիտի եւ Սաթիկն է կանգնած այս պատմության հետևում։ Ռուզանը սկզբում ձևացնում է, որ չի հիշում, թե իր մորն ու Վարդանին տեսել է միասին, բայց հետո արդեն ելք չի ունենում ու նրան Գագիկը չի էլ հավատում։ Ռուզանը ուղղակի չի պատկերացնում, որ Վարդանի եղբայրը կարող է կապ ունենալ Սաթիկի մահվան հետ։ Չնայած նա այնքան ստոր աղջիկ է, որ պատրաստ է անպատիժ թողել իր մոր իսկական սպանողին, միայն թե Սեդան պատժվի ու Արեգի հետ չլինի։ Հետաքրքիր է, այսքանից հետո ինչպես կվարվի Գագիկը։ Արդյոք Ալիկին կասի, որ Վարդանի եղբայրն ու Սաթիկը հանդիպել են, առավել ևս, որ Ռուզանն էլ իմացել է այդ մասին։ Քիչ անց Ռուզանն ու Աննան հանդիպում են փողոցում եւ Ռուզանը կրկին սկսում է ահաբեկել նրան, շարունակում է իր ինտրիգները, սակայն Աննան չի ցանկանում նրան լսել։ Ռուզանը չի հանգստանում ոչ մի կերպ ու ցանկանում է իրեն առաջ տանել։ Հենց այդ պահին կողքի մեքենայի դուռը բացվում է եւ դուրս է գալիս Արմանը, ով ուղիղ գալիս է աղջիկների ուղությամբ։ Ռուզանը պարզ է խառնվում է իրար ու զարմացած նայում է Աննային, թե ինչու նա չի վախենում տեսնելով Վարդանին։ Հարգելի հետևորդներ, ինչպես կվարվի Գագիկը տվյալ պարագայում, արդյոք կմատնի իր լուսահոգի կնոջը։ Գրեք մեկնաբանություն եւ սեղմեք բաժանորդագրվել կոճակը։ Սիրուններս, բարև ձեզ, ձեր սիրած ռուբրիկայի օրն է եկել, հիմա այստեղ պատուանը կթողնենք, եթե հետաքրքրող հարցեր կան, կարող եք գրել։ Ասում եմ Սեմբի հրաշքները դուք եք շով։ Մենք ինչ։ Չա գրած։ Իսկ Սեմի ու Սեդան Սեմինին են շատ ենք սիրում, միացել եկել։ Այդ ոչ մեկ չգիտի, այդ գիտի մենակ անայտ բախտերանը։